Սիրելի հայրենակիցներ, մինչև ելույթիս անցնելը ես կփորձեմ պատասխանել Արշակյանի մի մտքին, թե պատերազմը սկսվեց, որովհետև իր ներկայացած գործընթացը տապալվեց։ Այո, պարոն Արշակյան, այդ գործընթացը տապալվեց, բայց մոռացաք նշել, որ այդ գործընթացը տապալվեց ձեր իշխանության օրոք։ Մինչ ձեր իշխանության գալը, այդ գործընթացը ընթացքի մեջ էր և մենք պատերազմական իրավիճակի առաջ կանգնած չէինք։ Հիմա ելույթս։ Սիրելի կանայք, շնորհավորում եմ մարտի 8-ից ապրիլի 7 միամսյակը և մեկ անգամ ևս նշում, որ մարտի 8-ը ոչ թե ծաղիկների ու նվերների օր է, այլ կանանց իրավունքների պաշտպանության օր։ Եվ ես հատուկ ուզում եմ դիմել Արցախահայ կանանց իրենց իրավունքների պաշտպանության օրվա արդիվ։ Սիրելի արցախցի կանայք, արդեն 100 օր է, որ շարունակվում է Արցախի Հանրապետության շրջափակումը, ինչը հանգեցրել է անվտանգային, հումանիտար, տնտեսական և լրջագույն ճգնաժամի։ Արդեն 100 օր է, որ 120 000 արցախցիներ, այդ թվում արցախցիների, այդ թվում կանանց և երեխաների համար առաջացել են գոյաբանական լուրջ խնդիրներ։ Ադրբեջանը խախտում է միջազգային մարդասիրական իրավունքը, փորձում է Արցախում ստեղծել վախի մթնոլորտ, հոգեբանական ճնշումներ է գործադրում Արցախահայության նկատմամբ, նպատակ ունենալով ցեղանություն իրականացնել և նոր պատերազմ սանձազերծել։ Այս ամենը ավելորդ անգամ ապացուցում են, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Արցախահայության կյանքի իրավունքի ապահովման գրավականը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումն է։ Սիրելի կանայք, ձեր իրավունքների շրջանակում դուք հիմա պայքարում եք հենց այդ ինքնորոշման իրավունքի համար։ Այսօր նորից այս դահլիճում հերթական անգամ դուք համոզվեցիք, որ Հայաստանի օրվա իշխանությունները խուսափում են բարձրացնել նույնիսկ Արցախի Հանրապետություն բառակապակցությունը, ելու մնաց խոսել Արցախահայության ինքնորոշման իրավունքից։ Ես դիմում եմ Հայաստանում և Արցախում գործող կանանց իրավունքներով զբաղվող կազմակերպություններին, միջազգային կազմակերպություններին։ Ձեր հնարավորությունների ու լիազորությունների շրջանակներում բարձրացնեք Արցախահայ կանանց իրավունքների, այդ թվում նաև ազգերի ինքնորոշման իրավունքի խախտման մասին։ Պարտադրեք Ադրբեջանին կատարելու Բերձորի, Լաչինի միջանցքին վերաբերվող արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Դատապարտեք Ադրբեջանի ապօրինի քայլերն ու ռազմատենչ վարքագիծը։ Տվեք համարժեք գնահատականներ։ Սիրելի Արցախահայ կանայք, զինվեք ապերությամբ, շարունակեք պայքարել հանուն սեփական անոտարելի իրավունքների։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի կանայք, եթե ուզում ենք, որ մեր երեխաները, մեր ընտանիքներն ապրեն խաղաղ, անկախ ու կայացած երկրում, ապա անպայմանորեն պետք է ոտքի կանգնենք ի պաշտպանություն Արցախահայ կանանց իրավունքների։ Հայաստանի իշխանություններից պետք է պահանջենք տեր կանգնելու սահմանադրությամբ, օրենքներով սահմանված Արցախի անվտանգության երաշխավորը լինելու հանձնառությունը։ Սիրելի կանայք, ունենք ինքնորոշված Արցախի Հանրապետություն, կունենանք և խաղաղություն, և ինքնիշխան ուժեղ ամուր Հայաստան, իսկ դա մենք կարող ենք ունենալ առանց այսօրվա իշխանությունների և կունենանք։ Ի գործ, սիրելի կանայք։